Մի անգամ Լաքոստն արեց աներևակայելին, նա ժամանակավորապես հրաժարվեց կոկորդիլոսով իր պաշտամունքային լոգոտիպից, և դա դարձավ բրենդի ամենահամարձակ արշավը 85 տարվա ընթացքում։ Կոկորդիլոսը միշտ եղել է Lacoste հագուստի խորհրդանիշը, բայց 2018 թվականին Փարիզի նորաձևության շաբաթվա ընթացքում ընկերությունը ցնցող որոշում կայացրեց՝ հեռացրեց իր լոգոտիպը։ Lacoste-ը ցանկանում էր ուշադրություն հրավիրել անհետացող կենդանատեսակների խնդրին։ Պատմության մեջ առաջին անգամ բրենդը փոխարինեց իր հայտնի կոկորդիլոսին 10 տարբեր լոգոտիպերով։ Յուրաքանչյուրը ներկայացնում էր անհետացման եզրին գտնվող մի հազվագյուտ տեսակ։ Եվ ահա թե ինչն է դարձնում այս արշավը իսկապես հանճարեղ։ Յուրաքանչյուր տեսակի համար թողարկված շապիկների քանակը խստորեն համապատասխանում էր բնության մեջ մնացած կենդանիների թվին։ Ընդհանուր առմամբ թողարկվեց 1775 հատ, և դրանք վաճառքից անհետացան ակնթարթորեն։ Իսկ ամենակարևորը այն էր, որ այս հավաքածուի ողջ շահույթը ուղարկվեց անհետացող տեսակների պաշտպանությանը։ Այս արշավը հիշեցրեց աշխարհին, որ երբեմն բրենդը կարող է անել ավելին, քան պարզապես հագուստ վաճառելը։ Այն կարող է ձայն տալ նրանց, ում ոչ ոք չի տեսնում։ Մենք կիսվում ենք ուսուցողական և ոգեշնչող պատմություններով։ Եթե դուք դեռ բաժանորդագրված չեք կրթադարանի էջին, հավանաբար մեզ այլևս չեք տեսնի, բայց եթե բաժանորդագրված եք, շնորհավորում եմ, դուք աճում և զարգանում եք ամեն օր։